Ինչու է ուշացնում Կտրիչ Ներսիսյանի մայր աթոռից ուրեմն արտաքսելը խաղաղ ճանապարհով, ինչու է ուշանում մեր երեք նախագահների բանտարկված չլինելը, ինչու է ուշանում մեր ապօրինի ճանապարհով միլիարդատերեր դարձած քաղաքապետերի, պետական այրերի, ինչու է ուշանում այս ուրեմն գործընթացը։ Իսկ ինչու պիտի չանի։ Իսկ ինչու պիտի Տեր Արամը կարգալույծ արվի, բայց վեհափառը չլինի կարգալույծ։ Իսկ ինչու պիտի այն տասնյակ եպիսկոպոսները, որոնք զբաղվել են մեղմ ասած ոչ կրոնական կյանքով, ունեցել են ավելի շատ աշխարհիկ ուրեմն թեքումներ, ու եպիսկոպոսին ոչ հարիր հատկանիշներով, դեռևս դրանց մեջ որդի ունենալը, զավակ ունենալը, դեռևս դա ես համարում եմ չարյաց փոքրագույն, իմ համար դա նույնիսկ այդքան էլ շատ վատ բացասական կերպար չի, մարդիկ առավել ևս ես չեմ կարող թիրախավորել այս զավակներին, որտեղ դրանք հայեր են, հայ